Բարև պատահական անցորդներ, ձեզ հետ կրկին ես եմ Արենը։ Շատ երկար ժամանակ կլինի, ինչ ալիքումս չէի անդրադարձել մեր հայկական սերիալային գոհարներին, մտածելով, որ ինչ-որ այդ ուղղությամբ դրական տեղաշարժ ունենք։ Բայց Արյունոտ խաղադրույք, բարի գալուստ խաղ, որտեղ մասնակիցներից յուրաքանչյուրի հաղթանակի գինը խաղընկերոջ մահն է։ Աննախադեպ 500 միլիոն դրամի շահում և 12 մասնակից։ օրեր առաջ աչքովս ընկավ այս սերիալի թրեյլերը, եւ այն դիտելիս ինձ այն ինչ-որ մի բան հիշեցրեց։ Հետո փորփրեցի եւ հասկացա, որ հանդիսատեսը բառից բուն իմաստով քլնգում է սերիալի ստեղծողներին, թրեյլերից դատելով, որ այն շատ նման է Squid Game-ին վերջերս աղմուկ հանած այդ սերիալին, բայց հետո կրկնակի անգամ փորփրեցի ու հասկացա, որ Squid Game-ի պրեմիերան եղել է ավելի ուշ, քան սկսվել են այս սերիալի նկարահանումները։ Հետո համացանցում գտա նաև սերիալի սցենարիստ Հարութ Ղուկասյանի գրառումը եւ վրթովմունքը, որ սերիալը բոլորովին հայկական պրոդուկտ է եւ ցանկացած մեղադրանք անհիմն է, որ կան շատ այդպիսի այլ սերիալներ, սակայն նմանությունը ժանրային է եւ իրավիճակային։ Ես գրեթե համամիտ եմ սցենարիստի հետ, որովհետեւ այս սերիալը չի կարող ուղղակիորեն լինել Squid Game-ի պլագիատը, բայց դա ամենևին էլ չի բացառում, որ այս սերիալը պլագիատ չէ։ Վերջապես եկավ այն բաղձալի օրը, երբ ես կարողացա մեջս ուժ գտնել եւ դիտել այս բացառապես հայկական պրոդուկտի առաջին էպիզոդը։ Դիտելուց հետո մտքումս ինքս ինձ ասեցի, որ Դիանա Գրիգորյանի սերիալները այդքան էլ լոգիկայից զուրկ չեն, որովհետեւ սա ոչ թե լսել, այլ տեսնել է պետք։ Սերիալի կարճ նկարագրությունը հետևյալն է. լինում է չի լինում ինչ-որ մրցույթ է լինում, որտեղ խաղարկվում է 500 միլիոն դրամ։ Մրցույթին մասնակցում են 12 խաղացողներ եւ անցնում են տարբեր փորձությունների միջով, որpիսի վերջում հաղթողը կարողանա վաստակել այդ գումարը։ Այո, ինչպես նշում է սցենարիստը, կան նմանօրինակ շատ ու շատ սերիալներ ու ֆիլմեր։ Ցնցող, էքստրեմալ եւ գրավիչ սուպեր խաղ, որի հաղթողը կստանա ուշադրություն 500 միլիոն դրամ։ Այո, դուք ճիշտ լսեցիք։ 500 միլիոն դրամ։ Այո, եթե դու հենց այսպես խոսես, ապա ամբողջ հայկական լեռնաշխարհը կիմանա այս շոուի մասին եւ 500 միլիոն դրամի։ Բելիսիմո։ Հաղորդավարը նշում է, որ երեկոյան ժամը 10-ին կմանրամասնեն, թե ինչի մասին է խոսքը գնում։ Այնուհետև ցուցադրում են ապագա մասնակիցներից մեկի դժվարին կյանքը, որտեղ իր դուստրը անբուժելի հիվանդ է եւ կարող է բուժվել միայն արտերկրում, ահա որ մեծ գումարների դիմաց։ Ինչ գումարի մասին է խոսքը։ Մոտ 200,000 եվրո։ Աստվածի, դա ահռելի գումար է մեզ համար։ Հասկանում եմ, բայց այս պարագայում մենք անզոր ենք։ Իսկ ինչքան ժամանակ ունենք։ Առավելագույնը մի ամիս։ Գումարը կլինի։ Կապում եք կլինիկայից, իմացեք ինչա պետք։ Բարի։ Կերպարը գումարի աղբյուր չունենալով հավաստիացնում է, որ գումարը կլինի։ Հետո շատ պատահաբար տեսնում է սպասվող մրցույթի անոնսը եւ ինչ է անում, դե իհարկե ցանկանում է մասնակցել։ Հետո ցուցադրում են մեր մյուս ապագա մասնակցին, ով ապրում է մորից առանձին, մայրը ամուսնացել է երկրորդ անգամ մեկ այլ տղամարդու հետ, միշտ ենթարկվում է ծաղր ու ծանակի, իսկ իր աղջիկը համառորեն դեմ է դուրս եկել բոլորին, մանավանդ իր խորթ հորը։ Ես որոշել ես օջախի աղջիկ դառնաս, Լուիզիկ։ Դե մի հատ տեղին պապուլին սպասարկի, պալես։ Ոնց ասես, պապ ջան։ Դե հիմա կռացի,
ու խոզի նման լափդ կեր, աննասուն։ Եսա կատենա Թողմի։ Լույսա ջան, դանակը ցած դիր բալես։ Ներողություն խնդրի։ Իսկ հիմա պատմի դառը իրականությունը։ Դու չես համարձակվի ինձ սպանել, հարևանները կլսեն, միլիցիա կզանգեն։ Ճիշտ ես ասում։ Հարևաններին անհանգստացնելը դա մեղք է։ Պատմի։ Անպատվում է մորը, թե ինչու է ամուսնացել հենց այդ անասունի հետ եւ լքում տունը։ Հիմա լսենք, թե ինչումն է կայանում մրցույթը։ Միսթր Քարտեր, կներկայացնեք խնդրեմ, այդ ինչ հետաքրքիր թևնոցներ են ձեր ձեռքին եւ ինչ կապ ունեն դրանք անցկացվելիք մրցույթի հետ։ Well, as you can see, Իմ ձեռքին DNX Global ընկերության կողմից ստեղծված արհեստական բանականությամբ ոչտված smart թևնոց է, and we like to call them որ մենք անվանել ենք Restart։ Ես կխնդրեի մի երկու բառով ներկայացնեք, թե ինչպես է այն աշխատում։ briefly. Okay. Well, briefly, Եթե շատ կարճ, ապա թևնոցը էլեկտրամագնիսական իմպուլսների միջոցով ակտիվացնում է մարդու ներսում գնած մտավոր եւ ֆիզիկական ռեսուրսները։ Իսկ այդ թևնոցը չի օգնում մտավոր ունակություններին թարգմանել ավտոմատ հայերենից անգլերեն։ Կներեք, որպեսզի ավելի պարզ լինի, ավելի կոնկրետ օրինակի վրա կբերեք, թե ինչպես է սարքն աշխատում։ I do think Ավելի լավ է ցուցադրենք։ Խնդրում, ինչու՞ չէ նաև պահանջում եմ նմանօրինակ արտադրանքի սցենարիստներին, ռեժիսորներին եւ մնացած ամբողջ անձնակազմին նույնպես օգտագործել այս թևնոցներից սերիալային արտադրություն սկսելուց առաջ։ Ցնցող է։ Այժմ խոսքը ուղենք պարոն Գևորգյանին, որը կպատմի, թե ինչ է իրենից ներկայացնում մրցույթը եւ ոնց մասնակցել եւ տիրանալ բաղձալի 500 միլիոն դրամի։ Մրցույթի պայմանները բավականին պարզ են։ Մրցույթին կարող են մասնակցել 20-ից 40 տարեկան արական եւ իգական սեռի 12 ներկայացուցիչ։ Լավ լսեցիք, չէ՞ այս պահը։ 20-ից 40 տարեկան։ Դե լավ հիշեք։ Որոնք մեր smart թևնոցի օգնությամբ հաղթահարելու են տարբեր տեսակի արգելքներ։ Կամ որևէ սահմանափակումներ։ Այո, մրցույթին չեն կարող մասնակցել պրոֆեսիոնալ մարզիկներ, ինչպես նաև հատուկ ֆիզիկական պատրաստվածություն ունեցող մասնագիտությունների տերմարդիկ, փրկարարներ, ոստիկաններ, զինվորականներ կամ հատուկ ծառայության աշխատակիցներ։ Դե ինչ, հարգելի մասնակիցներ, դուք ունեք հնարավորություն շահելու 500 միլիոն դրամ։ And the former UFC bantamweight champion, TJ Dillashaw! Հետո մեր տառապյալ հայրը պատմում է իր մտահղացման մասին կնոջը, ով բավականին adekvat պատասխան է տալիս, եւ որի հետ ես լրիվ համաձայն եմ։ Սա է քո պլանը, Հայկ։ Դու հասկանում ես, որ այդ գումարից հիմա Լիլիի կյանքն է կախված։ Իսկ դու ո՞նց ես մտածում։ Սա ընդամենը խաղ է, որտեղ ոչինչ երաշխավորված չի, հասկանում ես, ու դեռ փաստ չի, որ դու այդ 12 մասնակիցների ցուցակում կլինես։ Չէ, ես կլինեմ։ Ամեն դեպքում այլ տարբերակ չունենալով կինը համաձայնում է։ 20-ից 40 տարեկան մարդիկ 20-ից 40 տարեկան մարդիկ 20-ից 40 տարեկան մարդիկ Ինչպես եւ սպասվում էր, 500 միլիոն շահել ցանկացողների թիվը գերազանցել է բոլոր սպասելիքները։ Ինձ հայտնեցին, որ այս պահի դրությամբ մենք ունենք 10,000-ից ավելի հայտ, իսկ օրը դեռ նոր է սկսվում։ Բայց վաղը, երեկոյան, ուղիղ եթերում մենք կծանոթանանք ընտրված 12 մասնակիցների հետ։ Վերջապես տեղի ունեցավ այն, ինչին մենք շաբաթներ շարունակ սրտատրոփ եւ անհամբեր սպասում էինք։ Հազարավոր հավակնորդներից ընտրվել են այս 12 երջանիկները, որոնք հենց վաղը կմեկնեն խաղի տեղակայման վայր։ Կներեք, ես բաց թողեցի, թե իրոք չբացատրվեց, թե ինչ սկզբունքով են ընտրվել այս 12 մասնակիցները։
Փաստորեն 10,000 հոգուց միայն այս 12-ն էին, որ 20-ից 40 տարեկան էին, ոչ ոստիկան էին, ոչ հատուկ ծառայության աշխատակից, պարզա։ Հետո երեխային հայրը ճանապարհում է եւ բոլոր մասնակիցներով մեկնում են խաղին մասնակցելու։ Ողջունում եմ Global Games շոուի մասնակիցներին։ Մենք ուղիղ եթերում ենք։ Վերջապես կատարվեց այն, ինչին մենք անհամբեր սպասում էինք։ Smart Տևնոցը կակտիվանա առաջին մրցույթից անմիջապես առաջ։ Իսկ կապ ունի, որ ձեռին ենք հագնելու։ Ոչ, չունի։ Սակայն Տևնոցը պետք է մնա ձեր ձեռքին միջև խաղի վերջ։ Այլ հարցեր կան։ Իսկ մենք հիմա Հայաստանում ենք գտնվում, թե… Հավատացեք, ես ինքս էլ չգիտեմ։ Մենք հիմա Հայաստանում ենք գտնվում, թե… Ինչքան գիտեմ, Հայաստանը լքելու կա երկու տարբերակ, եթե ծովայինը չի ավելացել իհարկե։ Առաջինը ցամաքային, երկրորդը օդով։ Եթե ցամաքային, ապա անցակետ, փաստաթղթերի ստուգում, եթե օդանավակայան, ուրեմն նորից այդ process-ի միջով պետք է անցնեք ցանկացած մարդ, անհատապես։ Եթե այդ process-ների միջով չեք անցել, ուրեմն երևի թե Հայաստանում եք։ Հաղորդավարը ասում է, որ ինքն էլ տեղյակ չի, թե որտեղ են գտնվում, այնինչ ինքն էր նստած մեքենայի ղեկին։ Մրցույթի կանոնները շատ պարզ են։ Ձեզանից յուրաքանչյուրը պետք է գտնի անտառում իր անվանական ժետոնը։ Բնական է, որ գտնել անտառում այսպիսի ժետոն, այն էլ մթության մեջ չափազանց դժվար կլինի, նույնիսկ ձեր խելացի թևնոցների օգնությամբ։ Հետևաբար, անտառում կլինեն հուշումներ, ուղենիշներ, որոնք կօգնեն ձեզ արագ գտնել ժետոնը եւ վերադառնալ։ Եվ հիշեք ամենակարևորը, այս մրցույթում պարտվում է եւ խաղը լքում է նա, ով ամենավերջինն է գտնում ժետոնը եւ վերադառնում բազա։ Եվ այսպես ժամանակը գնաց։ 3, 2, 1, առաջ! Ինչի, ախր ինչի համար եք վազում, եթե հետո պետք է դժվարանցանելի անտառում քայլելով գտնեք ձեր ժետոնները։ Մասնակիցները 15 րոպե շարունակ փնտրում են իրենց ժետոնները ու… Ոչ, ես լսում եմ ձայներ։ Ահա եւ առաջին երկու մասնակիցները։ Առաջինը մենք ենք։ Դուք եք։ Ամենաանհիմն դիալոգը երբևէ։ Էլ ինչի համար էր առաջինը մենք ենք հարցը հնչում, եթե հաղորդավարը այդ խոսքից առաջ ասեց, որ դուք եք առաջինը։ Եվ Խարույկի մոտ բացի շոուի անձնակազմից ուրիշ ոչ ոք չկա։ Հետո հերթով գալիս են մյուս մասնակիցները ու… Ես կուզենայի հասկանալ, թե ինչ ազդեցություն է թողել խելացի թևնոցը ձեզ վրա։ Կարինե։ Սովորաբար, երբ ես վախենում եմ ինչ-որ մի բանից, քարանում եմ ու չեմ կարողանում ոչ խոսալ, ոչ շարժվել, իսկ այսօր ամեն ինչ այլ էր։ Սրանից մի քանի րոպե առաջ։ Երևի վախացնում եմ։ Արի գնանք ստեղից։ Հանգիստ, խփվիլակը հանգստացի։ Այս թևնոցը կապելուց հետո ես վախենալու բան տեսնելուց վախենում եմ հասարակ մարդու նման, գոռում եմ, գոչում եմ, ցենց վախենում եմ, իրոք վախենում եմ։ Ուղղակի ստանդարտ մարդու զգայարաններ են աշխատել։ Իսկ ինչ կասեք դուք։ Դե շուտ է, որ ինչ-որ բան ասեմ, բայց ինձ թվում է թևնոցներն օգնել են ավելի արագ կողմնորոշվել ու հասնել արդյունքի։ Սրանից մի քանի րոպե առաջ։ Լսեցի՞ր պայթյունները։ Հա, լսեցի։ Իսկ գտել եք Հայ, ռոպ։ Ես գտել եք հուշումները։ Ես չէ, դուք։ Մենք էլ չէ։ Հաստատ մոլորվել են կամ էլ բաց թողել։ Չկողմնորոշված ու ուրիշներին հարց ու փորձ անող մասնակիցը վերջում պնդում է, որ թևնոցները օգնել են ավելի շուտ կողմնորոշվել ու հասնել արդյունքի։ Հետո մասնակիցները գնում են հանգստանալու մինչև առավոտ, ինչ որ անհայտ անձիկ սպանում են պարտվող մասնակցին ու դա արդեն շարունակությունը պարզից էլ պարզ է։
Հաջորդ սերիաները առանձնապես քննարկելու կարիք չեմ տեսնում, սակայն կուզեմ առանձնացնել մի քանի կարևոր դրվագ։ Բաքտ վիճակվեց դիտելու նաև երկրորդ եւ երրորդ սերիաները, այն հույսով, որ գոնե այդտեղ կմանրամասնեն եւ կհիմնավորեն մյուս 11 մասնակիցների այդ շոուին մասնակցելու մոտիվացիան։ Եվ ինչ, իհարկե ոչ մի խոսք դրա մասին։ Սերիաների ժամանակ շատ հաճախ հնչում է հետևյալ նախադասությունը. մեզ դիտում է բազմամիլիոնանոց լսարան։ Բա բազմամիլիոնանոց լսարան ունեցող եւ 500 միլիոն դրամ խաղարկող շոուի նկարահանող անձնակազմը կազմված կլինի ընդամենը 2 օպերատորից։ Լավ, նրանք գոնե ընթացքում նկարահանում են հաղորդավարի խոսքը։ Իսկ երբ մասնակիցները սկսում են փուլերի ժամանակ միմյանց դեմ մրցել, ինչպես է հանդիսատեսը հետևում խաղին, ուր են օպերատորները, հարգելիներս։ Միայն չասեք, որ դրոնների օգնությամբ են հետևում, թե չէ դա կլինի արդեն դարի խայտարակությունը։ 1-2 սերիա։ Ընդամենը 1-ից 2 սերիա պահանջվեց հասկանալու համար, որ սա հերթական, հայկական, ցածրորակ, սակայն լավ գովազդված պրոդուկտն է։ Սերիալ, որտեղ տեղի են ունենում անհիմն դիալոգներ ու գործողություններ, որտեղ չեն բացատրվում պատճառահետևանքային կապերն ու բուն էությունը։ Մասնակիցները խաղում են ուղղակի խաղալու համար, վազում են հետո քայլելու համար, խոսում են խոսելու համար ու տենց շարունակ։ Թե դրամատուրգիայի, թե ռեժիսուրայի, թե դերասանների նվիրվածության խաղի արդյունքով ինքը բավականին լուրջ պրոյեկտ է ու տարբերվող պրոյեկտ է։ Ես այս գործի մեջ եմ բավական երկար ժամանակ, այս կարգի գործ Հայաստանում դեռ չի արվել։ Այո, ճիշտ եք։ Այս կարգի վատ գործ Հայաստանում դեռ չի արվել։ Այստեղ մի հատ շատ կարևոր հանգամանք կա, որ կուզեի դրա մասին ասել։ Սա 100%-անոց հայկական պրոյեկտ է ու բացատրեմ ինչու։ Այն խաղերի մեջ տեղի ունեցած այն փորձությունները, որ օրինակ ամերիկացին, ռուսը, կորեացին հաղթահարում են, Հայաստանում ֆինանսապես ուղղակի հնարավոր չի դա իրականացնել, էլի։ Սա պետք է հաշվի առնել, եւ մենք փորձել ենք ստեղծել խաղեր, որոնք բյուջետային առումով փոքր կլինեն, բայց հետաքրքրության առումով չեն զիջի նրանց։ Ամբողջ խնդիրը սրանում է։ Ուրեմն, եթե պայմանները բավարար չեն Հայաստանում այսպիսի սերիալ նկարահանելու համար, քանզի վասնզի ինչու եք նկարել։ Իսկ եթե հնարավոր է, ուրեմն մասնակիցները պիտի մրցեն գործնագործ, հավալա ու էշը զգտի խաղերում։ Ինչ է, սցենարը մենք սկսել ենք գրել մայիսի վերջունից, ավարտել ենք սեպտեմբերի սկզբին, ես գոնե 4 ամիս։ 4 ամիս դուք ինչի սցենարն եք գրել։ Հայաստանի բյուջեին հարմարեցված ժետոնների խաղը, թե կերպարների հրաշագեղ դիալոգները։ Եվ վերջում, ընտրությունը ձերն է։ Դիտեք միայն որակյալը։ Ձեզ հետ Արենն էր, մինչ նոր հանդիպում։